Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի Ադրբեջանի իշխանություններին ուղված խիստ հայտարարությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է համարում։ Պաշտպանության նախարարի աշխատանքն է այդպիսի հայտարարությունները ոչ միայն անել, այլև այդ հայտարարությունների բովանդակությունը անհրաժեշտության դեպքում ապահովելը։ Մեր պատրաստականությունն այն աստիճանը, որ այն ինչ որ մենք հայտարարում ենք, այն ինչ որ վարչապետը հայտարարում է, ինչ որ պաշտպանության նախարարը հայտարարում է, մենք անելու ենք դա։ Նախարարը ասել է, որ 2016 թվականի ապրիլյան ագրեսիայի սցենարի կրկնվելու դեպքում հայկական կողմը կարող է և չդիմանալ հակառակորդին շեշտակի և լայնածավալ հակասնելու նպատակով իր զինանոցում առկա բոլոր միջոցները կիրառելու գայթակղությանը։ Եթե Ադրբեջանը կվերանայի իր մոտեցումը և կնպաստի խաղաղության մթնոլորտի հաստատմանը, մենք այդ իրավիճակին կլինենք համարժեք։ Եթե այլ իրավիճակի ուղղությամբ կգնա, մենք այդ իրավիճակին նույնպես կլինենք համարժեք։ Նիկոլ Փաշինյանը մասնակցում էր ռազմական հաստատությունների 2017-18 թվականների ուսումնական տարվա ավարտական միջոցառմանը, որին ներկա էր 230 շրջանավարտ։ Մի քանի օրից կլրանա նոր կառավարության գործունեության 100 օրը։ Ինչպես են գնահատում քաղաքացիները Թավշյա հեղափոխությունից հետո ձևավորված կառավարության այս ամիսների աշխատանքը։ Լավորը շատ քիչ են աշխատել, որ ինչ-որ գնահատանք կան դնենք։ Եթե ցեստենտերով եթե արտակարգ կա։ Կոնկրետ կառավարության վարչապետի աշխատանքից գոհենք, բայց կան թերություններ և բժշկության առողջապահության նախարարի աշխատանքներում։ Բժշկություններ չկա։ Կան գերատեսչություններ, ում աշխատանքը քաղաքացիների համար ավելի տեսանելի է։ Ազգային անվտանգությունը շատ հանգիստ ձևով իր գործողությունները կատարում է, նույնը ոստիկանությունը։ Ոստիկանությունից էլ եմ այսօրվա գոհ, ավտոճանապարհային ոստիկանությունից էլ եմ գոհ, մեծապատիվ ազգային ծառայությունից էլ եմ գոհ, ինչքան օրգանում մարտիկա բոլորից գոհ եմ։ Բայց ամենից շատ մեր քաղաքացիներին հուզում է Արցախյան հիմնախնդրի խաղաղ կարգավորումը, և հույս ունեմ, որ նոր իշխանություններին այդ կհաջողվի։ Նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանը վստահեցնում է, Արարատի նախկին մարզպետ Վարդգես Հովակիմյանը հերյուրանքներ է տարածում և վարկաբեկում է իրեն, մեղադրելով գումարներ հյուրացնելու մեջ։ Ըստ Ալիք Սարգսյանի, պատահական չէ, որ նախկին մարզպետը հիմա է այս մասին բարձրաձայնում։ Ինքը մտածում է հարմար պահնա, հենց հիմա դիմեմ, ընթաց կստանա, նախկինում ոչ մեկ երևի բանի տեղ չեր դնի այս տիպի հերյուրանքներին, բայց հիմա երևի ընթաց կտան, բայց իշխանությունների հորդորը չի դա, ես համոզված եմ, որևիցե կերպ իշխանությունները կապ չունեն, նրանք իմ հետ որևիցե խնդիր իմ կարծիքով չունեն այս պահին, իսկ եթե որևիցե խնդիր լինի, ես պատվով հավատացնում եմ ձեզ, ես ամեն ինչի իրական պատասխանը կտամ և ես արդարեմ ու իմ գործունեությունը եղել է մաքուր ու անբասիր։ Ես իմ խղճի առաջ հիմա շատ հանգիստ եմ, ես դա հենց իշխանափոխության առաջին օրը հայտարարեցի։ Հիմնադիր խորհրդարանը պատրաստվում է մասնակցել խորհրդարանական արտահերտ ընտրություններին։ Կառույցի քարտուղարության անդամ Գևորգ Սաֆարյանը, սակայն, չի շտապում ասել, կմասնակցեն միայնակ, թե կհամագործակցեն որևէ քաղաքական ուժի հետ։ Այն պարզ կլինի նախընտրական քարոզարշավի ժամանակ, մինչ այդ հավաստիացնում է, որ ընտրություններին պաշտոնի համար չեն մասնակցում։ Անցել են այն ժամանակները, որ այդ աթոռը կամ պաշտոնը այլևս ինչ-որ գումարներ աշխատելու համար։ Հիմա աթոռը և պաշտոնը դա բեռ է։ Այսինքն մարդիկ, ովքեր ձգտում են այդ ձեր ասած աթոռին, նրանք ձգտում են բեռ վերցնելու իրենց վրա, պետական բեռ վերցնելու իրենց վրա։ Այնպես որ որևիցե ձգտում չունենք աթոռ վերցնելու։ Պետք է ստեղծվի հայ-առաքելական եկեղեցու շահերը պաշտպանող ազգային ճակատ, հայտարարում է կրոնագետ Վարդան Խաչատրյանը, ըստ նրա ճակատի ստեղծումը օրակարգային խնդիր է լուծում։ Կաթողիկոսին պաշտպանելը դա այս դեպքում սոսկանհատի հարց չի առաջին հերթին։ Ես անձամբ այցելել եմ մարդկանց, ովքեր բողոքում են, և փորձել եմ անաչար տեսակետից, ասենք, լսել այդ փաստարկները, որոնք իրենք բերում են, և տպավորված չէի։ Այդպիսի ընթացքը կարող է տանել միայն ինչ-որ ծայրահեղ լարումների, բախումների, որոնց ետևում երևում է հայտարակություն։ Հիմա ջրի ժամը,
չկա, ջուրը ստեղ չկա, ու չի եղել էս տարի։ Արդեն 6 տարի է Աջափնյակի թաղամասի այս կանաչ տարածքները չորանում են, ոռոգման ջուր հիմնականում չկա, իսկ եթե բնակիչներին հաջողվում է լսել ջրի ձայնը, ապա շատ կարճ ժամանակով և թույլ հոսքով։ Գերասիմ Տոնոյանն արդեն 50 տարի է ապրում է Արտեմ Ալիխանյանի անվան ֆիզիկայի ինստիտուտին կից բնակելի թաղամասում։ Սերժ Ազատիչի ընտրությունների ժամանակ եկան թաղապետարանից, օգնեցին, տնկեցինք մենք բնակիչներով այս ոռոգման ցանցը, վերանորոգեցին կարջուր 2 տարի, դրանից հետո այս մի 7-8 տարի մենք մեր ուժերով ենք այս այգին պահպանում։ Սևան քաղաքում մեկնարկել են ջրամատակարարման ներքին ցանցերի հիմնանորոգման, խողովակների փոփոխման աշխատանքներ։ Ջրամատակարարման բարելավման համար կատարվում է ամբողջը, վթարներ շատ կան։ Հին խողովակները նորով կփոխարինվեն Սևանի 1-6 միկրոթաղամասերում, Խաղաղության, Սարգիս Սևանեցի փողոցներում։ Աշխատանքներն ավարտին կհասցվեն 2 ամսից։ Լոռու մարզի Մղարթի դպրոցում 1 սենյակ է հատկացվել նախակրթարան բացելու նպատակով, գույքն էլ տրամադրել է World Vision Հայաստան միջազգային կազմակերպությունը։ Այս պահին մնում է խոհանոցի ուսանհանգույցի վերանորոգման աշխատանքներ իրականացնել, որոնք բերքահավաքի ծանրաբեռնված շրջանով պայմանավորված մոտ 2 շաբաթով հետաձգել են։ Նախատեսվում է նախակրթարանը բացել սեպտեմբերին, կգործի 1 խառը խումբ։ Նաև սպասում ենք, որ վարձակալական գումարներ ունենք ընդդեղի հետ կապված, արդեն փոխանցում արվել է, հիմա սկսելու ենք այդ աշխատանքները։ Հիշեցնենք, որ Մղարթում 20-ից ավել նախադպրոցական տարիքի երեխաներ կան, որոնք զրկված են մանկապարտեզ հաճախելու հնարավորությունից։ Դնեպրո սիրողական երգչախմբում երգելու համար բոլորովին պարտադիր չէ ազգությամբ ուկրաինացի լինել։ Սա այն վայրն է, որն իր հարկի տակ է հավաքում բոլոր նրանց, ովքեր սիրում են երգել այս գեղեցիկ ինքնատիպ երգերը։ Ուկրաինцы, приехавшие или родившиеся даже в Армении, объединены в украинскую общину. Община стала уголком родины для украинцев. 90-ականներին շատերը վերադարձան հայրենիք, ամեկնեցին արտերկիր, սակայն հայ տղամարդկանց ինչպես միշտ գերում են հրաշագեղ ուկրաինուհիները, որոնք էլ ամուսնանում գալիս են Հայաստան ու համալրում համայնքը, իսկ տարիների ընթացքում յուրացնում են հային բնորոշ բնավորության առանձնահատուկ գծերը, ասում է Աննա Հարությունյանը։ Ազգային փոքրամասնությունների մշակութային կենտրոնում համայնքն առիթը բաց չի թողնում անցկացնելու մշակութային միջոցառումներ, համատեղ ծրագրեր են կազմակերպում նաև Հայաստանի մյուս ազգային փոքրամասնությունների հետ, ինչպես ասում են, ընկերություն են անում ու իրար հյուր գնում։